Այսօր դերասան հումորիստ Գրիգ Գևորգյանի ծննդյան տարե դարձն է, ինչի առիթով էլ Սոնան հրապարակել է իր և ամուսնու լուսանկարը գիծ գրելով. Ծնունդը շնորհավոր ամուսին։ Սոնան նաև հրապարակել է, թե ինչ նվեր է գրել ամուսնուն, Գրիգն էլ վերահրապարակել է իր նվերը և գրել է. Ի դեպ, իմ Apple Watch-ը Միլանի հյուրանոցում մի ամիս առաջ կորցրել եմ, կարամ հասցե տամ ցանկացողներին գնակ, այսպես է գրել Գրիգ Գևորգյանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։